Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կխնդրեի մի փոքր փակագծեր բացել դատարանում քնվող գործի հետ կապված, ինչ փուլում է գտնվում, որևէ հանգուցալուծում կա թե ոչ, և մի փոքր մանրամասը նաև, թե ինչ եք պահանջում, կոնկրետ որ մասով եք վիճարկում։ Դատական մասով, հա, որ մասով ենք վճարկում, ուրեմն նայք, երկու հայց ունենք դատարանում, մեկը ՀՀ կառավարության 701-ն որոշումը անվավեր ճանաչելու պահանջի մասին, որը որ մենք մուտք ենք արել դեր հունիս 2023 թվականի կարծեմ 16-ին, օրը չեմ հիշի, որը որ տենց ընդունվեց վարույթ, հետո կասեցվեց, որից հետո որոշեցին, որ պիտի գնա քաղաքացիական, հետո վճռաբեկից հետո նորից վարչական դատարանում պիտի քննվի, վարչական դատարանը հետո որոշեց, որ մի հոգի պիտի չքննի, այլ կոլեգիալ պիտի քննեն, հիմա էլ վերցրել են կոլեգիալ ու թողել են այն կողմի վրա, հիմա էլ մտածում է հինգ հոգին, որ հինգ հոգին պիտի քննի, այսինքն ընդունվել է վարույթ, բայց արդյունքում չկա ոչ դատական նիստի օր, ոչ վճիռ, այս 701-ի մասով։ Իսկ մյուս մեր հայցը, որը որ դատարան ենք տվել, վիճարկել ենք ԿԳՄՍ նախարարության գործունեությունը ոչ իրավաչափ ճանաչելու մասին, և որպես հետևանք պետրեգիստրում գործունեությունը դադարեցումը կասեցումը այդ անվավեր ճանաչելը, հա, սա էլ նորից դիմել էինք վարչական դատարան, նորից վարչական դատարան ուղարկեց քաղաքացիական դատարան, հետո քաղաքացիական դատարանը արդեն ներողություն, քաղաքացիական դատարանում արդեն երրորդ կողմ հանդիսացող Սունդուկյան թատրոնը, ով այսօր չգիտես ոնց փաստացի կեղծիկներով իհարկե դարձել է Գոյ թատրոնի իրավահաջորդը, հրաժարվեց հայցից։ Գոյ թատրոնը նորից աշխատակիցներով արդեն վարչական դատարան նորից մուտք արեց այդ հայցը, հա, վիճարկվող մասը, այստեղ էլ վարչական դատարան նորից հետ տվեց լրացումները, այսինքն այսպես ասած կարուսել արին, ու անընդհատ պտտում են ժամանակի վրա են խաղում, ոչ մի կոնկրետ բան չկա դատարանից, այսպես ասած ոչ մի տեսանելի ու շոշափելի բան չկա, միայն կա հետ տրված պահանջներ, հայցեր և չքննվող գործեր։ Իսկ որ հայցերը վերադարձում են, ինչ-որ փոփոխություններ արվում, նորից եք ներկայացնում, այսինքն հետո ընդհանրակարգը պահպանվում է, թե չէ, իհարկե արվում են, ու արվում են տարբեր մեխանիզմներ, օրինակ երբ որ քաղաքացիական դատարանը ասում է, որ սա քաղաքացիական դատարանում քննվող գործ չէ, պետք է գնա վարչական դատարան, մենք ամեն դեպքում տալիս ենք և վարչական դատարան, և բողոք ենք ներկայացնում այս դատավորի վրա, ով որ ասում է, որ իր գործը չի, այսինքն մենք չենք բավարարվում մենակ մեկ հայցով կամ մեկ բողոքով, հա, միանգամից տարբեր ուղություններով ենք փորձում անենք, որպեսզի ժամանակը մեզ համար, քանի որ թանկ է, պետք է արագացնենք այս պրոցեսը, դրա համար փորձում ենք ամեն ինչ, և տրված հայցերը, որոնք որ պետք է լինեն վերադարձի արվում շտկումներ կամ բա պետք է լինի, բնականաբար շտկում ենք, երկու բան էլ ավելացնում ենք, և նորից մուտք ենք անում դատարան։ Առաջին գործը նշեցիք, որ դատավորների հետ կապված, այսինքն վարույթ ընդունվել է, դեռևս նիստի օր էլ հայտնի չի, և այլ ընդդատական կազմ է փոփոխվել, թե այլ հանգամանքներով է պայմանավորված։ Տեսեք, 5 հոգի նշանակվեց, հետո այնտեղ հետևում ենք դատալեքսում, հա, 2 հոգի դատավոր փոփոխվեց, բայց էլի փետրվարի 29-ից, այսօր ապրիլի 4-ն է թե 5-ն է, չգիտեմ, փետրվարի 29-ից մինչև մեկ ամսից ավել, հա, այդ 2 հոգում փոփոխեցին, բայց էլի չնշանակեցին։ 2 օր առաջ մենք զանգահարեցինք դատարան, որպեսզի հասկանանք ինչ է կատարում, ասացին էլի ա փոփոխություն եղել, բայց քանի որ այստեղ դատավորների սղություն կա, չենք հասկանում ով պետք է ներգրավի այդտեղ, այսինքն բացահայտ այսպես անգործություն է տեղի ունենում դատական իշխանություններում։ Իսկ տեղեկություն ունեք, թե ինչու է կազմը փոխվում, այսինքն դատավորները խուսափում են քննել գործը, թե ուղղակի ինչ-որ այլ հանգամանքներով պայմանավորված արձակուրդ և այլն այդպես փոխվում է, ինչ-որ այդ առումով տեղեկություններ ունեք։ Ճիշտն ասած տեղեկությունները չին նշվում, չեն ասում, ներքին ինչ-որ վիճակ է, որ չգիտեմ, չեմ կարող ասել ինչն է պատճառը, որ փոփոխություններ է տեղի ունենում, կարող եմ ենթադրություններ անել, պարզապես դատավորները չեն ուզում մտնել այդ մեղքի տակ ընդհանրապես, սա զուտ որպես ենթադրություն։
Դուք ձեր խոսքում նաև նշեցիք, որ Սունդուկյանի տնօրենը կեղծիքներով է դարձել, ոնց որ իրավ հաջորդ նման միտք հնչեցրիք։ Ինչ կեղծիքների մասին է խոսքը։ Այդ մասով քրեական գործ հարուցելու համար հաղորդում ներկայացվել է, չի ներկայացվել։ Տեսեք, Սունդուկյան թատրոնը դարձել է որպես իրավահաջորդ գոյթատրոնի իհարկե կեղծիքներով։ Այդ իրենց համար կողմից անընդհատ շեշտադրվող 701-ն որոշումը, որ կառավարությունն է այդ որոշումը կայացրել, այնտեղ Սուրբ Գրքի պես պահում են, այնտեղ կոնկրետ կետեր կա, որ այդ կետերը ըստ հերթականության պետք է արվեն։ Պիտի անես սա, հետո սա, հետո սա։ Այսինքն պետք է լինի, սա մասին խոսել ենք, բայց նորից կասեմ, ինչի մասին է խոսքը այդ կեղծիքի։ Այսինքն պետք է լինի ընդունում, հանձնում, որից հետո այս փաստաթղթով գնաս եւ պետ ռեգիստրում դադարեցնես գործունեությունը իրավանախորթի, հա, այսինքն ես ձեզ պիտի հանձնեմ, դուք պիտի ընդունեք եւ փաստաթուղթը երկու կողմից ստորագրեմ։ Բայց քանի որ մեր թատրոնի անձնակազմը, ովքեր որ եղել են այդ հանձնաժողովի մեջ, իդեպ ասեմ, որ այդ հանձնաժողովի ժամկետներն էլ լրացած եղել, հրամանը արձակել ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեյանը մայիսի 29-ին 2023 թվականին, որ աշխատանքներ է սկսել եւ ավարտել օգոստոսի 3-ին։ Այսինքն կոնկրետ էստեղ էլ կա ժամկետներ այդ հանձնաժողովը ստեղծելու մեջ։ Բայց հունվարի 2024 թվականի հունվարի 15-ին իրենք, չգիտեմ ինչ կազմով հանձնաժողով են, հանձնաժողովի նիստ են անում, որին կանչում են մեր այն նախկին հանձնաժողովի մեջից երկու հոգու, ովքեր որ ներկա չեն լինում, այսինքն չեն ստորագրում այդ հանձնաժողովի անդամները, բայց արդյունքում այդ, չգիտեմ, կեղծիկը այստեղ է կայանում, կամ բաց ստորագրությամբ լինում, կամ ստորագրությունը կեղծած է լինում։ Այս փաստաթղթերը տանում են, տալիս են պետ ռեգիստրում, եւ պետ ռեգիստրում դադարեցնում է գոյթատրոնի գործունեությունը։ Սրա մասին մենք դիմել ենք դատարան, ինչպես որ ասեցի, հա, երկրորդ դատական են մասը, պետ ռեգիստրի գործողությունները եւ բանը, ոչ իրավաչափ ճանաչել ԿԳՄՍ նախարարությունը։ Բայց վերջերս էլ նաեւ ոստիկանությունում ենք հաղորդում տվել, որը որ գործերը քնչականում է արդեն, որպեսզի կամ այստեղ կա կեղծիք, փաստաթղթի կեղծիք կամ պաշտոնական դիրքի չարաշահ։ Հիմա քնչական կոմիտեն կորոշի դրանցից ո՞րն է եւ կբացահայտվի, կարծում եմ կբացահայտվի։ Այսինքն հաղորդումը փոխանցվել է քնչականին, դեռ տեղեկություն չունեք, գործ հարուցվել է թե ոչ։ Դեռ չունենք, քիչ առաջ ես զանգարեցի ոստիկանություն, ում որ հանձնել է դիմումը, այսօր զանգարեցի, այդ հաղորդումը ներկայացվել է մարտի 29-ին։ Մի քանի օր առաջ, հա, ժամկետների դրամար եմ ասում, չգիտեմ, ոստիկանը տեղեկացրեց, որ ես չգիտեմ, քանի որ հանձնել եմ փաթեթը քնչական կոմիտեն, կարող եք մոտենալ, հարցնեք, ում համակագրված եղել, ում մոտ է, ընթացքի մասին կտեղեկանաք, դեռ չունեմ տեղեկություն, այսքան ունեի տեղեկություն։ Չեն հրավիրել եւ այլն, որևէ գործողություն չի եղել։ Թատրոնի անձնակազմից ոչ ոքի չեն հրավիրել քնչական կոմիտե, գուցե մյուս կողմին են հրավիրում, քննում ինչ-որ բաներ, հետո են մեզ քննելու, բայց ես կարծում եմ վաղը այս տարածքը ինչ-որ ժամանակով կլքեմ եւ կգնամ ոստիկանություն այդ նպատակով, կփորձեմ պարզել ինչա կատարվում ու կվերադառնամ նորից այստեղ։